check us out right here. You wanna hate on us, you need to ease on up. You wanna act on up, but don't get shut, we play the shutdown. Chick say she ain't down, but chick back say we in town. She like men on drum, she wanna hit and run. That's the speed, that's what we do, that's what we mean. B-L-A-C-K-E-Y-E-D-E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 -C-K
Հարգելի հետևորդներ, այս պահին ակցիայի մասնակիցները երթով շարժվում են դեպի պետական համալսարան Մայր Բուհ, որտեղ կանցկացնեն իրազեկման ակցիա, ուսանողներին կիրազեկեն։ Ակցիայի բուն նպատակը կներկայացնեն գաղափարը եւ կոչ կանեն, որպիսի ուսանողները եւս միանան պայքարին։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, Արթուր Վանեցյանը իր ուղիղ եթերում նշեց, որ երիտասարդներն են այն շարժող հենասյունը, որոնց շնորհիվ կկարողանան իրականացնել այն ծրագիրը, որի համար այսօր արդեն 8-9 օր է հացի մասնակիցները նստաշրջան են իրականացնում, իրազեկման ակցիաներ են իրականացնում հանուն Արցախի, Հայաստանի անվտանգության պահպանման։ Արթուր Վանեցյանը նշեց, որ նա չի հեռանա ազատության հրապարակից, քանի դեռ վտանգված է հայոց պետականությունը։ Սիրելի ուսանողներ, այսօր վաղը ինչքան պահանջվի, մենք դինելու ենք ազատության հրապարակում։ Մեր խոսքը մեկն է, միայն միասին կարող ենք կանխել Արցախի ադրբեջանին հանձնումը։ Միայն միասին կարող ենք ապահովել Հայաստանի գոյությունը եւ մեր ընտանիքների անվտանգությունը։ Սիրելի ուսանողներ, մենք միավորվելով անհաղթահարելի ուժ ենք։ Սիրելի ուսանողներ, Հայաստանը ձերն է, Արցախը ձերն է։ Եկեք ոտքի կանգնենք, տեր կանգնենք Հայաստանին, տեր կանգնեք Արցախին։ Սպասում ենք բոլորիդ ազատության հրապարակում։ Միասին մենք անկասելի ենք, միասին հզոր ուժ ենք։ Հայրենիքի պատանն ենք, եւ ես, եւ դու։ Սպասում ենք բոլորիդ ազատության հրապարակում։